Ողջույն, հարգելի սպորտասեր բարեկամ, փոքրիկ ընդմիջումից հետո մենք կրկին վերադարձել ենք և ներկայացնելու ենք, լուսաբանելու ենք մեր մարզիկներին երիտասարդ ավագ սերնդի, ովքեր բազում հաղթանակներ են բերել մեզ համար։ Եվ պիտի շեշտեմ, որ վերջին օրերս մենք ունենք մարզական մեծ նվաճումներ, դա լինի ըմշամարտ, բրնցքամարտ, ծանրամարտ և այլն, ինչի առիթով ես իսկապես ուրախ եմ և շնորհավորում եմ մեզ բոլորիս։ Եվ այսօրվա իմ հերոսներից մեկը, ով օրեր առաջ վերադարձել է Բուլղարիայի մայրաքաղաք Սոֆիայից և այնտեղից մեզ համար բերել է աշխարհի երիտասարդների առաջնությունում առաջին հորիզոնականի տիտղոսը և ոսկե մեդալը։ Ես շնորհակալ եմ ձեզ հյուրս լինելու համար, պարոն Նազարյան, պիտի ասեմ, Վիգեն Նազարյանը 15 տարեկանում արդեն իսկ ուներ բարձր նվաճումներ Հայաստանի Հանրապետությունում, ըմշամարտ մարզարվեստում։ Խնդրեմ, ավելի մանրամասն եմ ներկայացրեք, ինչպես ստացվեց, որ որոշեցիք զբաղվել ըմշամարտով։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ընդունելության համար։ Ես 6 տարեկանից սպորտով եմ զբաղվում, մարմնամարզությունով, 4 տարի մարմնամարզությունով եմ զբաղվել Հայկ Նազարյանի մոտ, Ալբերտ Ազարյանի սպորտդպրոցում։ Այնուհետև 4 տարի անց, երբ մարզիչս հասկացա, որ շատ մեծ ապագա ունեմ մարմնամարզության մեջ, ինքը իր ձեռքով ինձ տարավ Տիգրան Սահակյանի մոտ, ըմշամարտի Նորայր Մուշեղյանի սպորտդպրոցում։ 10 տարեկանից սկսել եմ մարզվելը, արդեն 8 տարի է ըմշամարտով եմ զբաղվում։ Շատ բարի։ 15 տարեկանում առաջին անգամ հաղթեցի Հայաստանի առաջնությունը պատանիների մեջ։ Եվրոպայի առաջնությունում երկրորդ տեղը գրավեցի, արծաթե մեդալ, և աշխարհի առաջնությունում, որը նորից Բուլղարիայում էր, Սոֆիայում, հենց կարողացա բրոնզե մեդալակիր դառնալ։ Դա որ տարիքում, պարոն Ազարյան? 15։ Այո։ 15 տարեկանում, որը որ շատ վաղ տարիք է Եվրոպա աշխարհից մեդալ ունենալու համար։ Այնուհետև 2020 թվականին 17 տարեկան էի և կարողացա 17 տարեկանից նորել լրացել, կարողացա հաղթել մեծահասակների Հայաստանի առաջնությունը, դա մեծ ռեզուլտատ էր, իրականում շատ երկար տարիներ այդպեսի վաղ տարիքում ոչ ոք մեծահասակները չէր հաղթել։ Այնուհետև 2021 թվականին հաղթեցի երիտասարդների Հայաստանի առաջնությունը, սակայն փորձս այնքան մեծ չէր, այնքան էլ մեծ չէր, չկարողացա Եվրոպայի առաջնություն և աշխարհի առաջնություն մասնակցել եմ այդ տարի, սակայն մի քիչ անհաջող անցավ, փորձի պակասից ինչ-ինչ պատճառներով չկարողացա գոտեմատել հաղթահարել։ Հակառակորդով էր։ Եվրոպայի առաջնությունը դանիացի ինգիշն էր, ես նրան պարտվեցի, նա հաղթեց, այսօր նա մեծահասակների Եվրոպայի չեմպիոնն է, ուժեղ մարզիկ է բավականին։ Աշխարհի առաջնությունում ուկրաինացուն պարտվեցի, ինքը աշխարհի առաջնությունում բրոնզե մեդալակիր դարձավ, այդպես այդ տարի անցկացրեցի, իհարկե ուժեղացա։ Իհարկե, դա ձեր մեջ բարձրացրեց կամքի այնպիսի դրսևորում, որ մենք այսօր ունենք այն ինչ ունենք, որին անպայման պիտի անդրադառնանք։ Տեսեք, դուք Արարատի մարզից եք, Գեղանիստ գյուղից, բայց հաճախում եք մարզումների Երևան։ Այո։ Դժվար չի ձեզ համար արդյոք, և շաբաթական քանի անգամ եք հաճախում մարզումների։ Իհարկե, ես Գեղանիստ գյուղում եմ ապրում, Արարատի մարզ, շաբաթը պարապում եմ 6 օր ամենակիչը, և իհարկե ճանապարհը շատ երկար է համեմատած մնացի քաղաքում ապրող մարդկանց համար, իհարկե լավ կլիներ, որ ավելի մոտիկ մոտակայքում ունենով։ Այնձ հետ եմ ցանկանում հասկանալ, պարոն Ազարյան, ինչու գյուղային համայնքներում այնուհանդերձ զարգացած չի սպորտը, զարգացած չի ինչ առումով, չկան պայմաններ, որպեսզի մեր երիտասարդները մարզվեն, որովհետև ես վստահ եմ, որ հենց ձեր համայնքում շատ ցանկացողներ կլինեն, ովքեր կցանկանան մարզվել, բայց չեն ունենա այն հնարավորությունը ժամանել Երևան, մարզումներին մասնակցել, հաջողություններ գրանցել, հետևաբար ինչի արդյունքում տուժում է հենց մեր սպորտը։ Իհարկե, սպորտին ինձ թվում ավելի շատ ուշադրություն պետք է դարձնենք ընդհանուր ազգին,
ընդհանուր ազգով պետք է սպորտին շատ ուշադրություն դարձնենք, թեկուզ համայնքներում, գյուղերում մարզադահլիճներ կառուցվի, թեկուզ փոքր, որ մոտիկ լինի, մարդիկ հասկանան որտեղից սկսեն, որտեղ սկսելն է դժվարը իրականում։ Որ փոքր տեղից սկսեն թեկուզ, արդեն հեռուն է։ Բայց այնուհանդերձ պետք է, չէ՞, որ պետական միջամտություն լինի, թեկուզ հենց ձեր մարզաձևում։ Իհարկե։ Որովհետև ես բրնցքան մարդիկ բավականին կայացած եւ ճանաչված հյուրեր եմ ունեցել, ովքեր ի ուրախություն ինձ եւ մեզ բոլորիս ասացին, որ պատրաստվում են բացել դպրոցներ։ Այ մենք կարող ենք թաքուն հույս փափագել, որ մի օր դուք կբացեք այդ դպրոցը հենց ձեր մարզում։ Ահա, ես իմ կարիերան չգիտեմ ինչքան կտևի, բայց մոտակա տարիներին դեռ չեմ վերջացելու, բայց հենց վերջացնեմ, կարծում եմ, որ արդեն իմ զուգահեռ տանել հնարավոր չէ։ Հնարավոր է, ուղղակի մի քիչ դժվար կլինի ավելի։ Հիմնականում կփորձեմ իհարկե, բայց որ վերջացնեմ կարիերաս, արդեն իմ մարզադպրոցը կունենաք։ Կունենամ։ Դուք այս հաղթանակը, որի մասին ես կցանկանամ շատ ավելի մանրամասը ներկայացնեք, նվիրել եք մեր հերոս տղերքին։ Խնդրում եմ, մանրամասը ներկայացրեք։ Այն զգացումները, այն հույզերը, որ ունեցանք պատերազմի ժամանակ, իհարկե շատ ցավալի էր, մենք երկար ժամանակ ուշքի չենք եկել, նույնիսկ պարապունքները դադարեցնում էինք, չգիտեմ, ինչ-որ մի վատ տխուր լուր լսելիս հավաքականի պարապունքը, հավաքականի մարզիկները չէին կարող ուղղակի պարապեին, այդ մտքից պարապունքները դադարեցվում էր հոգեվիճակի պատճառով, ամեն մեկս էլ արդեն եզրակացրեցինք դրանից, որ պետքա շատ ուժեղանանք, որովհետև ինչ մեր ազգին ինչ-որ մի կերպ պահելը պետք։ Պահելը պետք, իհարկե։ Անունը բարձր պահելը պետք, նաև նման կերպ, այո։ Այո, արդեն դրսի Եվրոպայի աշխարհի առաջնություններում պետքա մեր դրոշը բարձր պահենք։ Դրանից ելնելով սկսեցինք արդեն ավելի շատ պարապել, ավելի ուժեղանալ եւ դրոշը կարում ենք բարձր պահենք։ Ինչը դու կարել եք։ Ինչո՞ր, ինձ հաջողվեց, առաջին անգամ էր, ճիշտ ասած, 2022 թվականն է, տարվա սկզբից հաղթեցի Հայաստանի առաջնությունը նորից երիտասարդների, կախված է Հայաստանի առաջնությունից, Եվրոպայի եւ աշխարհի առաջնությունը։ Այնուհետև ուսումնամարզական հավաքներ եղան Ծաղկաձորում, այնուհետև Վրաստան, այո, Բորժոմի քաղաքում շատ լավ ուսումնամարզական հավաք անցկացրեցինք, շատ օգուտ տվեց։ Ինչքան տևողությամբ տևեց։ 12 օր։ Այո։ Մեր հավաքները 10-ից 14 օր են տևում։ Այո։ Հետո վերջին զբորը արդեն Օլիմպավանում, միշտ Օլիմպավանում ենք անում վերջի պատրաստական զբորը, պատրաստում ենք մրցումներին եւ այդտեղից մեկնում ենք արդեն։ Մեկնեցինք Եվրոպայի առաջնություն։ Եվրոպայի առաջնությունը անցկացրել եմ 5 գոտեմարտ, հաղթել եմ 4-ը, մեկը պարտվել եմ եւ բրոնզե մեդալակիր եմ կարողացել դառնալ։ Այո։ Չնայած որ գնացել էի ոսկու հետևից։ Բնական է, չէ՞, բոլորս գնում ենք ոսկու հետևից եւ դա շատ առողջ, այո։ Եվ ինչ-ինչ պատճառներով չստացվեց, չնայած որ դրանից հետո նորից 2 ուսումնամարզական հավաք անցկացրեցինք, կարողացա լավ պատրաստվել, թե ֆիզիկապես, թե հոգեպես, եւ հիմնականում հոգեպես, որտեղ աշխարհի առաջնությունը մեծ տարբերություն կա Եվրոպայի առաջնության հետ։ Կրկնակի անգամ շատ երկրներ են մասնակցում։ Անշուշտ հաղթանակների հետ նաև լինում են պարտություններ, խոչընդոտներ իհարկե։ Ես կարող եմ մի դեպքը ասել, հենց իմ ընկերը Սուրեն Աղաջանյանը 60 կիլոգրամ էր, 60 կիլոգրամ հանդես գալիս, Եվրոպայի չեմպիոնն է ներկա, աշխարհի առաջնությունում, աշխարհի առաջնության ֆինալ էր, արդեն ֆինալում էր, եզրափակչում իրանցի ինբիշի հետ էր նորից, ինչպես ես, վերջում 30 վայրկյան էր մնացել, նա ինչ-որ միավորներ տվեց, որը որ կողմնապահություն կարելի է դիտվել, իհարկե, մրցավարների կողմից իհարկե կարելի էր անարդարություն, կողմնապահություն դիտարկել, դա էլ գալիս է նրանից, որ
մենք շատ պետք է ուժեղ լինենք գորգում ընդհանրապես, որովհետև մրցավարները մեզ հայ ազգին այնքան էլ չեն օգնում։ Այսինքն, ինչ ազգի մրցավարը, պարոն Ազարյան։ Ու մրցավարը չեմ կարող ասել։ Երեք մրցավար կա, ամեն գոտեմ արդը երեք մրցավար դատում։ Իրանցի ինբիշի հետ էր վերջում անարդարացիորեն տվեցին, այո։ Ինչ-որ միավոր կար, որ կարող էին չտան և մենք նոր մի հատ էլ ոսկիկ ունենայինք, որ շատ մեծ բան կլիներ արդեն դա, արծաթե մեդալակիր դարձավ Սուրենը, այդ միավորը կորցրեց։ Սուրենին մարդենք իհարկե հաջողություններ և այս անարդարությունը ոչ մի աղերս չունի իր պատրաստվածության, իր ուժի, իր կամքի հետ և հուսանք, որ արձագանք կլինի, ինչ եք կարծում, արձագանք որպես այդպիսին կլինի, թե արդեն… Ինձ թվում է կլինի… Արդեն կլինի… Ինձ թվում է կլինի, չգիտեմ… Եկող տարի մենք երիտասարդ ենք, երիտասարդների մեջ էլի պետքա մրցենք, ես էլ Սուրենն էլ, մեր տարիքը ներում է դա, արդեն մյուս աշխարհի առասպելությանը, ես ուսումնասիրում եմ, ես սպասում ձեզ երկու ոսկե մեդալով, ես սպասում եմ ձեզ և Սուրենին հաջողություն եմ մաղթում։ Պարոն Ազարյան, չմոռանաք ձեր խոսքը շարունակել, ինձ միշտ հետաքրքրել է, առաջատար մարզիկների հետ աշխատում են հոգեբաններ։ Թե ամբողջ պատասխանատվությունը դրված է մարզիչի ուսերին։ Հիմնականում մեր երկրում մարզիչի ուսերին է դրված, հոգեբաններ աշխատում են մեծահասակների հետ ու հիմնականում օլիմպիական խաղերից առաջ, ու սովորական տարիներին չեն օգնում այդքան էլ։ Այդ մարզիչի աշխատանքը շատ մեծ է, իհարկե, թե հոգեբանական, թե ֆիզիկապես, գիտեմ, շատ են տանջվում մեր մարզիչները, որովհետև մենք շատ ենք, իրանք մի քանի հոգով այդքանից պետք է գլուխ տերեն։ Կարողանան, այո։ Եվ ուրեմն պատմեք, ես ուզում եմ ցույց տամ մեր հեռուստադիտողներին այս գեղեցիկ շքանշանը, որը բերել է մեր պարոն Ազարյանը, ինչը մեզ համար պատիվ է և ուրախություն, և պատկերացնում ինչքան է կսպասել, պատմեք։ Իմ կյանքի երազանքն է եղել աշխարհի չեմպիոն դառնալը, պարապածս օրվանից։ Բացի երազանքը, գիտեք, ես ձեզ մի բան պատմեմ, երբ իմ գործընկեր Գագիկ Շամշյանը տեղադրեց ձեր նյութը, ես անմիջապես արձագանքեցի և խնդրեցի ինձ հետ կապ հաստատել, ձեր քույրը ինձ հետ կապ հաստատեց, զանգահարեց և մեծ հպարտությամբ ասաց, աշխարհի չեմպիոնի քույրն է ձեզ հետ խոսում։ Չգիտեմ կհավատաք, թե ոչ, բայց նույն հպարտությունը ես միանգամից զգացի, որովհետև իմ հայը, իմ դրոշը, իմ հիմնը և այդ չեմպիոնը իմն է, և ես նույն հպարտությամբ ձեզ հրավիրեցի այսօր։ Հետաքրքիր բան եմ ուզում ձեզ հարցնել, այն մեծ նվաճում է սա մեզ համար, ինչպեսին էր արձագանքը, նույն կերպ հպարտությամբ, ինչպես ձեզ դիմավորեցին, և հարազատները, և ընկերները, և պետական մակարդակով, և լրագրողները, ինչպես լուսաբանեցին այս մեծ նվաճումը ձեր։ Մեզ շատ լավ դիմավորեցին այրոպորտում, օդանավակայանում շատ լավ դիմավորեցին, պլակատներով, մեծ, չգիտեմ, նկարներով։ Բարեկամները, ընկերները։ Բարեկամները, իհարկե, իմ գյուղի բոլոր ժողովուրդը, համագյուղացիները եկել էին, շատ լավ դիմավորեցին, չգիտեմ, այնպիսիններ, էներգիան, որ… Պարոն Ազարյան, հասկանալի է, որ բարեկամները, քույրը, բոլորը հպարտորեն ձեզ դիմավորում են, իսկ պետական կառույցի միջամտություն որպես այդպիսին, կասեք։ Մեզ դիմավորեց մեր սալի, իմ սալի տնորենը, Նորեր Մշեյանի անվան, Սամվել Գևորքյանը և Արայիկ Բաղդադյանը դիմավորեց, Արայիկ Բաղդադյանը մեր սպորտ կոմիտեն, սպորտ կոմիտեի նախագահը, այո, մեզ դիմավորեցին դափնեպսակներով, ամեն ինչ շատ լավ էր, անկրկնելի էր, որտև առաջին անգամ էի աշխարհի չեմպիոն դառնում և… Ձեզ համար դա… Երկար ժամանակ պատկերացրել եմ այդ իրավիճակը, ոնց պետք է դուրս գամ, մեդալով, գոտիով, ոնց պետք է դուրս գամ… Հրաշալի է… Բայց այնուհանդերձ,
իմ սպասումները ավելի շատ էին մեդիա դաշտի հետ կապված, ավելի շատ էի սպասում, ճիշտ ասած։ Լուսաբանումներ, արձագանքներ։ Այո, ավելի շատ էի սպասում, քանի որ երկար տարիներ որ պատկերացրել եմ, որ պետքա աշխարհի չեմպիոն դառնաս ու քեզ ինչպես պետքա դեմ դիմավորեն, ոնց։ Դե պարոն Ազարյան, այստեղ հարցը ձեր անձնական էմոցիաները այդքան չի, որքան մենք պիտի մեծարենք մեր հերոսներին, մարզիկներին, սպորտսմեններին, արվեստագետներին եւ այլն եւ այլն։ Մենք ունենք ազգային նմանատիպ խնդիր։ Մենք կենտրոնանում ենք ինչ որ մի բանի վրա, իհարկե դժվար ժամանակներ ենք ապրում, բայց չէ որ դուք այդ դժվար ժամանակաշրջանում բարձրացրել եք մեր դրոշը, պատվով եւ խոստացել եք դա կրկնել։ Իդեպ դուք ձեր խոսքի մեջ ասել եք, որ ամեն ինչ անել եք, որպեսզի հաղթանակները լինեն շարունակական։ Ինչպես եք դա անում։ Մարզումներ, անդադար, ավելի քրտնաջան աշխատանքով, երբ որ պատվահարթակից իջնում ես ներքև, դու արդեն այդ մեդալը ունես, այդ դիրքը արդեն ունես, պետք է անցնես առաջ։ Հաջորդը, այո, դու ուղակի նստես, ասես, ես սա ունեմ, ես նա ունեմ, ոչ մի բանալ չի լինի, հետագայի հետ կապված իհարկե, որովհետև չենք սահմանափակվում երիտասարդներով, դիմաց կա մեծահասակներ, որ լրիվ ուրիշ բանա, պետք է շատ պարապել, որ կարողանանք այնտեղ էլ հաղթանակներ ունենալ։ Ձեր այս հաջողությունից հետո արդյոք նկատում եք երիտասարդների, թեկուզ փոքր տարիքի երեխաների ոգևորվածությունը, հենց թեկուզ ձեր գյուղային համայնքում կամ ձեր ծանոթների միջավայրում? Շատ-շատ եմ զգում, որովհետև հենց օդանավակայանում երեխաները գալիս են, ես այնքան շատ են երեխաները, որ չի հասցնում բոլորին շնորհավորում։ Ծանոթ, անծանոթ։ Իհարկե անծանոթ, ծանոթ, անծանոթ բոլորը, համագյուղացիներ, թեկուզ շատ լավ է նրանց ձգտումը, որ տեսնում են, որ ինչպես են ինձ դիմավորում, նրանք ցանկանում են հա մի օր իրանց այդպես դիմավորեն, ինչի՞ չէ։ Հրաշալի է, դուք օրինակ եք սերունդի համար, որը վերջապես պետք է դուրս գա այս համացանցային վիճակից, համացանցային խաղերից եւ իսկապես առողջության համար գոնե, հա, պարզ է, որ բոլորը չեն դառնա չեմպիոններ, ինչպես դուք, բայց այնուհանդերձ պետք է դուրս գալ, զբաղվել առողջ ապրելակերպով, մշակույթով, սպորտով, գիտությամբ վերջապես։ Տանը չնստել։ Տանը չնստել եւ չխաղալ, այո, եւ այն ամեն ինչը վայելել են փոքր եւ երիտասարդ տարիքում։ Գիտեք, ինձ միշտ հետաքրքրել է մի հարց։ Ինչպես ասացի, բոլորովին վերջերս մենք ունենք բազում նվաճումներ սպորտային, ի ուրախություն բոլորիս, բայց եկեք նկատենք, որ այդ նվաճումները ամշամարտ, բռնցքամարտ, ծանրամարտ, այսինքն անհատական սպորտաձևեր են։ Ինչու՞ն է խնդիրը, որ մենք չունենք թիմային հաղթանակներ՝ ֆուտբոլ, վոլեյբոլ, բասկետբոլ եւ այլն եւ այլն։ Ինչու՞ն է խնդիրը։ Ինձ թվում է հենց թիմային աշխատանքի մեջ է խնդիրը իրենց, չգիտեմ, անհատական սպորտերում դու ես քո միտքը եւ վերջ, դու կարողանում ես հաղթահարել։ Այսինքն մեր ազգը թիմային չի։ Ազգը իհարկե տեղեր կան, որ թիմային չի գտնվում իհարկե, ամեն մեկ օրինակ մեկ ասում է, ես գոլ խփեմ, ինձ հասնի ամեն ինչ, մեկ ասում է, ես այս ինչ որ միավորը բերեմ, սա ինձ լինի, այդպես չի լինում, որ դրա ինչը բերում է այն արդյունքին, որ մենք չունենք թիմային խաղեր, այո, հաղթանակներ։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում եւ թող սա լինի ձեր առաջին, բայց շարունակական նվաճումները, որը բոլորիս համար է պատիվ։ Ես շնորհակալ եմ, որ հյուրընկալեցիք մեզ եւ դերևս այսօրվա համար այսքանը, կհանդիպենք անպայման, առողջ մնացեք։